Հերոսների վերականգնողական քաղաքն արդեն մի սու արյուն է ստանում։ Մի քանի ամիս անց Պրոշյան գյուղի հենց այս տարածքը դառնալու է հաշմանդամություն ստացած զինծառայողների վերականգնող քաղաք։ Ազգային հերոս Վահագն Ասատրյանի անվան նախագծի առաջին շենքի շինարարությունը սկսված է։ Պատերազմի օրերին փորձեցինք աջակցություններ հայթայթել եւ ուղիղ Արցախի թիկունք, դեղորայք եւ վիրահատական միջոցներ են ուղարկում։ Ի ուրախություն մեզ գտնվեցին մարդիկ, որոնք սկսեցին շարունակաբար այդ օգնությունները կատարել, եւ մենք հասկացանք պատերազմի վերջում, որ այս միջոցները փոշիացնել պարզապես չի կարելի եւ պետք է մտածել գաղափար պրոյեկտ։ Մենք որոշեցինք ստեղծենք մի կենտրոն, որտեղ որ կհավաքվեն մարդիկ, կվերապատրաստվեն, կգտնենք միջոցներ, որ այդ մարդիկ նաեւ վերապատրաստելուց հետո կունենան տեղ, որտեղ կաշխատեն։ Ծրագիրն իրականացվելու է 3 փուլով, առաջին փուլը սկսվում է Վարդան Ամալյանի անվան Ակի ստեղծմամբ։ Հերոսների վերականգնողական քաղաքում առաջինը հիմնվելու է հոգեկան առողջության կենտրոն, որն ապահովելու է նաև տղաների հոգեբանական և մտավոր վերականգնումը։ Ցանկացած վերականգնողական կենտրոն լինի ֆիզիկական առումով թե հոգեբանական, այս օրերին, այս ժամանակահատվածում շատ կարևոր է, որովհետև մեր տղաները շատ ունեն դրա կարիքը։ Հոգեբանական առավել ևս, որովհետև պետք է իրենք հասկանան եւ գիտակցեն իրենց հետ ինչ է կատարվել։ Մեկս մյուսից օգնելով պետք է ամեն ինչ անենք, տղաները մեկ ոտ, մեկ վարկյան շուտ վերականգնվեն, մեկ վարկյան շուտ կանգնեն եւ անցնեն իրենց առօրյա կյանքով։ Հոգեբանական վերականգնողական կենտրոնում պատերազմի ժամանակ հաշմանդամություն ստացած տղաները բուժվելու են անվճար, տղաների համար ստեղծվելու են բոլոր պայմանները։ Բարձրակարգ։ Վաղը չեմ իսօրվանից սկսվելու 110 քառակուսի մետրանոց շենքի շինարարությունը, մեր շինարարները խոսք են տվել մոտ 1 ամսից 1 ամիս կես արդեն երկաթ բետոնյա կառույցը պետք է պատրաստ լինի, մի մասը լինելու է կավագործության, գորգագործության, մոտորիկայի զարգացման հետ կապված, մի մասը հոգեբանական կենտրոն է լինելու, որտեղ որ արդեն զրույցներն են տեղի ունենալու մասնագետների վերապատրաստման։ Միջև ամառվա վերջ այգին ենք հիմնելու, լինելու է ջրվեժ, որը որ նույնպես թերապիայի հետ կապ ունի, եւ նաեւ լինելու է այստեղ բացօթյա խոհանոց, լինելու է մեղվաբուծություն, այստեղ տղաները արհեստագործություն են սովորելու։ Հերոսների վերականգնողական քաղաքը կյանքի է կոչվում նվիրատվությունների ու բարեգործությունների միջոցով։ Նախագծի հեղինակներն արդեն սկսել են մասնագետների վերապատրաստումը գերմանական ու հունական, նաև Քերոլայն Քոքսի անվան վերականգնողական կենտրոնների հետ։ Աննա Սարգսյան, Հայկ Ուլունց, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։